Արցախյան շնչով ու կարոտով, Հադրութում ապրած լավորերի հուշերով, բայց Հադրութի ցերո։ Այսպես դրվեց հայկական նախշազարդերով գորգի հիմքը, ազգային երգու պարով, շրջապատված Արցախյան մշակույթով։ Հադրութի աղջիկները հայրենիքի կարոտը ձուլում են մշակույթին, կենդանություն տալիս կտորին ու թղթին։ Բոլոր նկարներս Հադրութի ինչ-որ քանդված, սա թաղամաս է, որ հիմա փլատակներում է, շատ քանդված է։ Նկարել եմ եկեղեցիներ, այստեղ նկարել եմ դեռ 4 նկար, սա 5-րդն է։ Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնն ունի շուրջ 30 տարվա պատմություն։ Արցախի տարբեր անկյուններում արվեստի եւ մշակույթի միավորման կենտրոնը Երևանում էլ շարունակում է ապրել։ Երեխաների մտահոգությունը, որը մենք ամեն օր նկատում ենք, տեսնում ենք եւ ցավ եք զգում եւ ոգեավորում եք երեխաներին, որ ամեն ինչ լավ կլինի, այստեղ ստեղծագործենք, եկեք մի հատ ավելի աշխատանք անենք, կտեսնեն երևի բոլորը, ամբողջ աշխարհը կտեսնի եւ նորից մեզ կտա մեր Հադրութը։ Արցախցի աղջիկները թելու ասեղի հետ ձուլում են նաեւ Հադրութ վերադառնալու երազանքը։ Սպիտակին տալիս գույն ու հավատում, որ կվերադառնան կյանքի պայծառ գույները։ Կարպետ անելով, Արցախի նախշերը անելով, հիշում եմ Արցախը, այն օրերը, որտեղ ես ապրում էի, ուրախ, զվարթ, անհոգ։ Միլենայի հետ զրույցը ընթատվում է կարոտի և հուշերի արցունքներով։ Միլենան արցունքների միջից նայում է գույներին ու ինձ էլ սովորեցնում ձուլել մտքերը թելի հետ։ Կարոտել ես Արցախը հարցին կենտրոնի բոլոր փոքրիկները արցունքով ու հայրենիքի մասին փայլուն աչքերով են պատասխանում։ Հադրութը հենց ինքը մի հատ ամեն ինչը իր կարոտելու է, մի տեղ չկա, որ չկարելի կարոտել։ Ուզեմ վերադառնամ մեր գյուղ, մեր Հադրութը, մեր գյուղի քարանձավը, մեր տունը։ Ուզեմ վերադառնալ Արցախի տարբեր անկյուններում մնացել է հայկական մշակույթի հետքը, այն վերագտել է իր գույները Երևանում, Արցախի օպերատիվ շտաբի առաջին հարկում։ Այստեղ ունենք բռնցքամարտի խմբակ, ունենք պարի խմբակի դասարան, ունենք, ինչպես տեսնում եք, դուհոլի գործիքայինը եւ չեմ ասում մնացածները, որ այս պաստը տեղադրված են եւ այստեղ մենք աշխատում ենք առավոտից մինչեւ իրիկուն։ Գոբելենի հետ աշխատում է նաեւ Իրինան։ Զրույցը հանգիստ է մինչեւ սիրտ մաշող պահը։ Ինչն ես ամենից շատ կարոտել Արցախում։ Մեր տունը, մեր բակը, երեխեքին, ամեն ինչ։ Չէ, վերադառնում եմ ստեմ նամիջան։ Վերադառնալու երազանքով կտորը գույներով է ծածկում նաև Աննան։ Երկու Աննաներով փորձում ենք ամբողջացնել պատկերը։ Դե ինքը շատ դժվար չի, ասեղնագործում ես ուղղակի։ Կողք-կողքի երեխաների հետ միասին ասեղնագործել են սովորում նաև մեծերը, կենտրոնի խմբավարներից մինչև պարզապես ծնողներ։ Կարպետով էի, գորգով էի զբաղվում, հիմա ասեղնագործությամբ եմ զբաղվում։ Ընդունվել եմ Շուշի, Արսեն Խաչատրյանի անվան քոլեջ, մի տարի եմ հասցրել սովորեմ, հիմա տեղափոխել են Ստեփանակերտ, հերթական շարունակում եմ ուսումս կիրառական արվեստի բաժին։ Մարգարիտայի կողքին ստեղծագործելու արվեստին տիրապետում է նաև մայրիկը։ Արցախում աշխատել է որպես մանկավարժ, հիմա արդեն Հադրութի մշակույթը պահողներից մեկն է դարձել։ Մեր հայկական ամեն ինչը պարտավոր ենք պահպանել, վերականգնել, հատկապես մեր Հադրութի մշակույթը պահենք։ Դրա համար աղջիկ ասել ուզում եմ, որ զբաղվի սրանով։ Ասեղնագործել սովորեցնում է Երևանցի տիկին Վարդիշաղը։ Ձեռագործ աշխատանքների հետ արցախցիներին ծանոթացնելու միտքը սիրով ընդունել են։ Հիմա էլ ամենահաճելի պահերն են անցկացնում տիկին Վարդիշաղի հետ։ Կամաց-կամաց ես ինչ գիտեմ, հայկական ձեռագործի հիմնական կարատեսակները աղջիկներին պիտի սովորացնեմ, ինչև իմացած ամեն ինչ իրենք չիմանան, ես իրենցից չեմ հրաժարվելու, եթե իրենք հրաժարվեն, չեմ թողնելու։ Պետության ու բարերարների ջանքերով, անվճար հիմունքներով Հադրութի մանկապատանեկան արվեստի կենտրոնն այսօր էլ ապրում է, Հադրութից հեռու, ժամանակավոր։ Կենտրոնի սաների աշխատանքները շրջում են աշխարի տարբեր անկյուններում ու հաղթանակներ նվիրում։ Կմասնակցեք սեպտեմբերին Արցախում առաջի անգամ կազմակերպող պատերազմից հետո
կարծես թե կյանքը մի քիչ արդեն լավ է, որ անտեղ որոշել են կազմակերպել այդ մրցույթը։ Մինչ Արտերկրում ու Արցախում կայանալիք առաջիկա մրցույթներին, կենտրոնի պատերը օր-օրի լցվում են արվեստի նոր գործերով։ Մշակույթը ազգի սիրտն է, եթե չբաբախի, ազգը կմեռնի, կարգախոսը երեխաների մտքում է։ Արցախն ու Հադրութը կրկին ապրեցնելու երազանքը սրտի ամենատաքուկ անկյունում։ Աննա Գարեգինյան, Սերգեյ Ղազարյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։